Սուր շնչառական վարակները կամաց-կամաց նահանջում են։ Ի տարբերություն ամռանամիսներին, սեպտեմբերի 1-ից արդեն հիվանդանոցներում ազատ մահճակալներ կան։ Այնուամենայնիվ, Գյումրու մանկական աստիճանական հիվանդանոցը ամեն օր ընդունում է շնչառական վարակներով երեխաների, սակայն շատերը ստացիոնար բուժման կարիք չեն ունենում։ Հիվանդանոցային բուժում ստացող 20 հիվանդ կա այժմ հաստատությունում։ Օբստրուկտիվ բրոնխիտի ժամանակ հազով են դիմում երեխաները դժվարաշնչությամբ։ Թոքաբորբի դեպքում դրանք հիմնականում երկարատև ջերմություն ու այս տարվա թոքաբորբերը մի փոքր տարբերվում են նախորդ մեր սովորական ստանդարտ իմացած թոքաբորբերից։ Երեխաները մեծ մասը չեն հազում։ Այսինքն առանց հազ լսելով արդեն հասկանում ենք, որ թոքաբորբա ձևավորվել երեխայի մոտ։ Ջերմության առկայության դեպքում արագ թեստավորվում է երեխան COVID-ի դրական արդյունքի պարագայում ուղարկվում համապատասխան բուժհաստատություն։ Վերջին 1 շաբաթվա ընթացքում կորոնավիրուսով վարակված 3 երեխա է տեղափոխվել մայրաքաղաք։ Ընդունարանում ցանկացած ջերմող երեխա, անկախ նրանից ինչ սիմպտոմատիկա ունի, ինքը տեստավորվում է, արագ անտիգենային տեստ է կոչվում, ռապիդ տեստերն են, 15 րոպեվա ընթացքում ունենում ենք պատասխան։ Եթե երեխան ունի հոսպիտալացման կարիք, այսինքն երեխայի վիճակը լավ չի, ծանր է, ինքը դիվում է մեկուսարանում, մեկուսացվում է, ներկայացվում է տրիաժ երեխայի պատասխանը և տեղափոխվում է Երևանի համապատասխան կլինիկա։ Եթե արվում է տեստը, օրինակ ջերմող է, երեխան ակտիվ է, բայց ուղղակի դիվ դիագնոստիկա են անում, դրական պատասխանի դեպքում տեղեկացվում է պոլիկլինիկայի բժշկին, երեխան գնում է պոլիկլինիկայի բժշկի հսկողության տակ։ Գյումրի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքում ևս հիվանդության պասիվություն է նկատվում։ Այստեղ ամռանամիսներին մեծ է եղել աղիքային տարբեր վարակներով հիվանդների թիվը։ Մինչև 35, 37, 8 եղել է զբաղված, 30 տարբեր օրեր, որովհետև և ընդունելություններ շատ լինում, օրվա մեջ կարող է 6-7 հիվանդ ընդունեինք, մի այդքան էլ դուրս գրվեր, այսպես շարժը շատ ակտիվ էր հիվանդները, որովհետև հոսպիտալ հիվանդանոց պարկում են, միջին ասեմ 4-6 օր, ապակին 6, հենց ոչ թե ապակին 6, երբ որ սկսեց հիվանդությունը գնալ դեպի լավացման շրջան, հիվանդը դուրս է գրվում տանը ապակինման շրջանին հասնելու։ Հիմնականում սննդամթերքի պահպանման կանոնները խախտելն է աղիքային վարակների պատճառը, նշում է բաժանմունքի վարիչը։ Հավելում, այնուամենայնիվ, եթե արդեն անձը վարակված է, ապա պետք է խուսափել վարակել մյուսներին, սահմանափակել շփումն ու առանձնացնել սպասքը։ Այժմ հիվանդանոցում ստացիոնար բուժում ստացող 13 հիվանդ կա, հիմնական մասը երեխաներ են։ Սրտափոխներ ուներ, երրորդ օրն ենք հաճախի հիվանդանոց։ Ընտանուր առման վիճակը էդ էր, սրտափոխներ էր, ուրիշ խնդիրներ չենք ունեցել, հետո մի քիչ կոներ։ Երկու անգամ աղաջուր սիստեմա ընդունեցինք, ոնց որ կազդուրվեց, արդեն եկավ, մնացածը մաքրվեց, արդեն 4-5-րդ օրն է լավ ենք զգում ես։ Ջերմություն էլ ունեինք, բայց երկրորդ օրը անցավ։ Շատ էին հիվանդների քանակը, ասեմ, որ հիվանդների մոտ հիմնականում աղիքային ինֆեկցիաներ էին, աղիքային ինֆեկցիաներ եւ բակտերիալ բնույթի եւ աղիքային ինֆեկցիաներ վիրուսային բնույթի։ Առավել հաճախ հիվանդանում էին երեխաները, հատկապես 1-ից մինչեւ 5 տարեկանը, բայց հանդիպում էր նաեւ մեծահասակների մոտ եւ ավելի փոքրիկների մոտ։ Մասնագետները հորդորում են շուտ դիմել բժշկի նախքան վարակային հիվանդության բարդացումը եւ չգնալ ինքնաբուժության, արդյունքում նաեւ վարակել հնարավորինս քիչ մարդկանց։ Տիգրանուի Կուրղինյան, Խանովանիսյան, այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ նորանշանակ համանախագահ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերին։ Վարչապետը շնորհավորել է պարոն Ռիքերին պատասխանատու պաշտոնում նշանակվելու կապակցությամբ և ողջունել նրա այցը տարածաշրջան։ Կառավարության ղեկավարը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացում ընդգծել է ԱՄՆ կարևոր դերը որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետություն։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է Մինսկի խմբի համանախագահության շրջանակում բանակցային գործընթացի վերականգնումը և վերջինիս փորձի օգտագործումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորման համատեքստում։ Զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին վերաբերող մի շարք հարցեր։ Անդրադարձ է կատարվել 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրներին։ Շեշտվել է հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց անհապաղ հայրենադարձման, ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային և կրոնական ժառանգության պահպանման անհրաժեշտությունը։ Մտքեր են փոխանակվել նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման, տարածաշրջանային կայունությանն ու անվտանգության առնչվող այլ թեմաների շուրջ։
Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե իբր սեպտեմբերի 9-ին Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների լիարժեք վերահսկողության տակ։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է միջազգային հանրապետական ինստիտուտի Եվրասիական տարածաշրջանի տնօրեն Ստիվեն Նիքսին։ Կողմերը քննարկել են ազգային ժողով միջազգային հանրապետական ինստիտուտ համագործակցության օրակարգն ու զարգացման ուղիները։ Ընդգծվել է, որ IRI-ի հետ ազգային ժողովի կարողությունների զարգացման ծրագրի շրջանակում արդեն իսկ իրականացվել են վերապատրաստման մի շարք դասընթացներ ամենատարբեր ոլորտներում՝ կլոր սեղաններ, լսումներ։ Անդրադառնալով առաջիկա ծրագրերին, Ստիվեն Նիքսը Ալեն Սիմոնյանին է ներկայացրել իրենց կազմակերպության ռազմավարական առաջնահերթությունները ուղված դատաիրավական սահմանադրական բարեփոխումներին։ Նա ազգային ժողովի նախագահին է հանձնել իրենց կազմակերպության կողմից վերջերս Հայաստանի ամբողջ տարածքում արված սոցիոլոգիական հարցման արդյունքները, որոնք վերաբերել են օրենսդիր, գործադիր և իշխանության այլ ճյուղերի։ Հանդիպման ավարտին միջազգային հանրապետական ինստիտուտի հետ համագործակցության շրջանակում կարևորվել է մարզերի և օրենսդիրի գործունեության ոլորտներին քաղաքասարակության ներգրավվածության նպաստումը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը այսօր երեկոյան Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ներկա է գտնվել գիտության ու արվեստի միջազգային Սթարմուս 6-րդ փառատոնի փակման արարողությանը։ Նախագահ Խաչատուրյանը հանդես է եկել ելույթով։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն այցելել է Հայաստանում Բրիտանական դեսպանատուն և գրառում կատարել Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության թագուհի Եղիսաբեթ II-ի մահվան կապակցությամբ բացված ցավակցությունների գրքում։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը մասնավորապես գրել է. «Խորապես ցավակցում եմ Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության բարեկամ ժողովրդին ու թագավորական ընտանիքին, նորին մեծություն Եղիսաբեթ II-ի մահվան կապակցությամբ, ով իր նվիրված և իմաստուն առաջնորդությամբ մեծ ավանդ է ունեցել իր երկրի զարգացման ու առաջընթացի գործում. Կորստի այս ծանր պահին կիսում եմ ձեր բոլորի վիշտը և հղում մխիթարանքի խոսքեր», գրել է նախագահ Վահագն Խաչատուրյանը։ ԱՄՆ աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի պաշտպանության նախարարն այցելել է Վաշինգտոնում գտնվող ազգային պաշտպանության համալսարան, որտեղ հանդիպում է ունեցել համալսարանի պետ գեներալ լեյտենանտ Մայքլ Փլենի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ռազմական կրթության ոլորտում համագործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Պաշտպանության նախարարը կարևորել է պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի և ԱՄՆ ազգային պաշտպանության համալսարանի միջև համագործակցության զարգացումը ոչ միայն տարբեր դասընթացների կազմակերպման, այլև կրթական ծրագրերի և դասավանդման մեթոդաբանության մշակման ուղղությամբ։ Գեներալ լեյտենանտ Մայքլ Փլենը իր հերթին հավաստել է իր պատրաստակամությունը նպաստել ռազմական կրթության ոլորտում երկու համալսարանների միջև կապերի ամրապնդմանն ու գործակցության շրջանակի ընդլայնմանը։
ԱՄՆ աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է Վիրջինիա նահանգում գտնվող Արլինգտոն զինվորական պանթեոն։ Պաշտպանության նախարարը հարգանքի տուրք է մատուցել և ծաղկեպսակ դրել անհայտ զինվորի հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Միջազգային իրավունքում ազգերի ինքնորոշման իրավունքն առանցքային նորմ է, իսկ Վլադիվաստոկի ֆորումում ազգերի ինքնորոշման մասին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հայտարարությունը շատ կարևոր մեզ համար, ընդգծում է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Այն, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ հնարադարձել է նաև ազգերի ինքնորոշման իրավունքին, փաստորեն իր ելույթում ընդգծել, որ ազգերի ինքնորոշման իրավունքը վերապահումներով չպետք է կիրառվի, սա շատ կարևոր է։ Ճիշտ է, ինքը որպես օրինակ բերել է Դոնբասի և Կոսովոյ օրինակները, բայց պարզ է, որ սա նաև ինչ-որ տեղ ուղակի կամ անուղակի աշխարհակահաղական պատգամ է։ Աշխարհի հզոր պետություններից մեկը կարևորում է ազգերի ինքնորոշման իրավունքը և դա փաստ է, հավելում է Բաբայանը, սակայն այլ հարց է, թե ոնց կարելի է այդ ամենն օգտագործել, բոլորն էլ գիտակցում են, եթե այդ ֆորումին հրավիրված է նաև մի երկրի ղեկավար, որը նույնպես առնչվում է այդ գործընթացների հետ, պետք է հետևություններ անել։ Պարտադիր չէ, որ այդ հետևությունների մասին մենք բարձրաձայնենք, հիստերիկ ինչ-որ մեկնաբանություններ անենք, լավ կամ վատ կապ չունի, բայց պետք է հասկանանք, որ փաստորեն վերհաստատվում է այդ կարևորագույն անկախտելի իրավունքը, որ ունեն բոլոր ժողովուրդները, այդ թվում նաև Արցախը։ Մեզնից պահանջվում է, որպեսզի մենք, ժողովրդական լեզվով ասած, տղամարդավարի շարունակենք մեր այսպես կեցվածքը ցուցադրենք։ Եվ ասենք, որ այո, մենք ինքնորոշվել ենք և հետ դարձի ճանապարհ չկա։ Պաշտոնական Բաքուն դեռ չի արձագանքել Վլադիվաստոկյան ֆորումում հնչեցրած հայտարարությանը, Դավիթ Բաբայանը դա զարմանալի չի համարում։ Որովհետև սա միջազգային իրավունքի նորմ է, սա Ռուսաստանի Դաշնության, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի նաև համանախագահ ու երկիր, պաշտոնական դիրքորոշումն է։ Հիմա եթե Արցախի ժողովուրդը ինքնորոշվել է, այն էլ մի քանի անգամ, հետևաբար բան չունի ասել, ու նամանավանդ, որ նույն Ադրբեջանը ակտիվորեն Թուրքիայի հետ մեկտեղ սատարում է հակառուսական զանազան հոսանքների։ Արցախի ինքնորոշումը 1991 թվականին իրականացվել է միջազգային իրավունքի հիման վրա և միջազգային իրավունքի բոլոր սկզբունքների պահպանմամբ։ Արցախի պարագայում ինքնորոշման իրավունքն Արցախի ժողովրդի ապրելու իրավունքն է, քանի որ այլ ընտրանքը էթնիկ զտումն է։ Այդ հնարավորությունը կա, և մեր ինքնորոշումը իմե ճանաչումը, այո, բարդ գործընթաց է, բայց միանգամայն հնարավոր։ Հետևաբար շատ բանը, եթե ոչ ամբողջովին, կախված է մեզանից, մեր աշխատանքից, մեր համախմբվածությունից, մեր հարենասիրությունից և պրոֆեսիոնալիզմից։ Ստեփանակերտ Մարտակերտ նոր ճանապարհահատվածի կառուցումը մոտենում է ավարտին։ Շինաշխատանքներում ներգրաված են ճանշին, քարավան և վերածնունդ կազմակերպությունները։ 27 կիլոմետրանոց ճանապարհից ասֆալտապատվել է մոտ 20 կիլոմետրը։ Ամտանգության համար նախատեսած է բետոնի արգելափակուսներ, որոնք մենք կտեղադրենք կողակները պատրաստելուց հետո։ Ջրահեռացման պահը լրիվ պատրաստա ջրահեռացման խողովակներով։ Ստեփանակերտ Մարտակերտ նոր ճանապարհահատվածի կառուցման աշխատանքների մեկնարկը տրվել էր 2021-ի մայիսին։ Ժամկետներում հասցնելու համար ճանշին ընկերության աշխատակիցները հաճախ անգամ արտաժամյա են աշխատում։ Ասֆալտապատմանք առավոտ 7 ժամը 7-ից մինչև երկուսը, մերն է ժամը 5-ն աշխատանք։ Շուտ բծենք, ճանապարհը լավենի ժողովրդի համար։ Ճանապարհի երթևեկելի մասի լայնությունը կազմում է 6-ից 8 մետր, որակից ճանապարհով երթևեկողները դժգոհ չեն։ Ճանապարհը շատ լավ է, երթևեկությունը լավ է, ամեն ինչ լավ է։ Այստեղ քալես քրքարոտ է, փիսար ճանապարհը, մենք քամս քեփդ քամը ժողովուրդ ուրախ են։ Ճանապարհի շինարարության պատվիրատուն Հայաստան համահայկական հիմնադրամն է, տեղ հսկողությունը իրականացնում է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարությունը։ Ստեփանակերտ Մարտակերտ նոր ճանապարհահատվածի կառուցումը նախատեսվում է ավարտել հոկտեմբերին։
Սեպտեմբերի 8-ին ախալքալակի քաղաքապետ Մելքոն Մակարյանը Սամսխո ջավախքի պետական ներկայացուցիչ Պեսիկ Ամիրանաշվիլին հասպետարանի եւ քաղաքապետարանի աշխատակիցների հետ այցելել են ախալքալակի մունիցիպալիտետի Խանդով Արևան, Բուրնաշետ, Լոմատուս եւ Մուրճախետ գյուղեր։ Տեղում ծանոթանալու տարածաշրջանային հիմնադրամի կողմից ֆինանսավորվող նախագծերի ընթացքին։ Նրանք ծանոթացան Խանդով Արևան, Բուրնաշետ, Լոմատուս գյուղերում ընթացող եւ ավարտված ճանապարհաշինարարական աշխատանքներին։ Այնուհետեւ այցելելով Մուրճախետ գյուղ հետեւել են 40-ական գետի վրա կառուցված կամրջի շինարարական աշխատանքներին։ Բամբոյի մատեպա, խո՞։ Կի, որ մետ նախևար կլև է մատեպա, համացի մաղլ է դա, մերը էրդի մետրե մալիսայիք նեմա կիտի։ Պեսիկ Ամիրանաշվիլին եւ տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչները հանդիպել են նաեւ յուղացիների հետ, տեղում ծանոթացել կարտոֆիլի բերքավակի աշխատանքներին։ Сейчас 70 копеек стоит. 70 копеек? Да. Сейчас не продаете, наверное, да? Ну, мне надо, завтра хочу продавать это. Блин, сделано, да, конечно? Ну, все есть, без конечно. Так не получается, конечно, да? Конечно, без этого не получается никак. Նշենք, որ ախալքալակի քաղաքապետը հաջող է ստուգայցեր կատարում մունիցիպալիտետի գյուղերում եւ ծանոթանում տարածաշրջանային եւ այլ նախագծերով իրականացվելիք աշխատանքներին։ Քրիստինա Հակոբյան, Ռուբեն Պապոյան, Օբյեկտիվի համար։ Հինգշաբթի օրը Կիևում Ուկրաինայի նախագահ Զելենսկին դիմավորելով ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենին հայտարարեց Ռուսաստանի նկատմամբ հակահարձակման գործողությունների մասին։ Բլինքենը հավելյալ 2.8 միլիարդ դոլարի աջակցություն է խոստացել Ուկրաինային եւ նրա հարևաններին։ Mr. President, we know this is a pivotal moment. Պարոն նախագահ, մենք գիտենք, որ սա առանցքային պահ է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիվ պատերազմից ավելի քան 6 ամիս անց։ Ձեր հակահարցակումն այժմ ընթացքի մեջ է եւ արդյունավետ։ Դա իհարկե հիմնականում ուկրաինացիների անհավանական խիզախության եւ ճկունության արդյունքն է։ Մենք դա տեսնում ենք մարտի դաշտում ամեն օր։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ իր ուժերը առաջ խաղացում ունեն հյուսիսում, հարավում եւ արևելքում, հետ նվաճելով ավելի քան 20 քաղաքներ, գյուղեր եւ այլ տարածքներ, որոնք գրավվել են Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը չի մեկնաբանել Ուկրաինայի հակահարձակումները։ Պաշտպանության նախարար Լոյդ Օստինը ելույթ ունենալով Գերմանիայի Ռամշտայն ավիաբազայում Ուկրաինայի պաշտպանության խորհրդատվական խմբի հանդիպման ժամանակ հաստատել է ուկրաինական նշանակալի առաջընթացը մարտի դաշտում։ Now we're seeing the demonstrable ռազմաճակատում այժմ տեսնում ենք մեր ընդհանուր ջանքերի հաջողությունը եւ ամենօր տեսնում ենք դաշնակիցների եւ գործընկերների վճռականությունը ամբողջ աշխարհում, ովքեր օգնում են Ուկրաինային դիմակայել Ռուսաստանի անօրինական կայսերական եւ նվաճողական պատերազմին։ Օստինը նաև նկարագրել է, թե ինչ է ներառված 675 միլիոն դոլար արժողությամբ ԱՄՆ-ի կողմից Ուկրաինային դրամադրվող անվտանգության աջակցության լրացուցիչ փաթեթում։ The new package includes more HIMARS. Նոր փաթեթը ներառում է ավելի շատ HIMARS համակարգեր, զինամթերք, 105 մմ-անոց հաուբիցներ, ռետանային զինամթերք, շտապօգնության մեքենաներ, հակատանկային համակարգեր, փոքր զենքեր եւ այլն։ Դեռևս վաղ է ասել, թե արդյոք ուկրաինական վերջին ձեռքբերումները կփոխեն պատերազմի ընթացքը, սակայն դրանք փոխել են դրա ընթացքի ընկալումը, ամերիկայի ձայնին ասել է փորձագետներից մեկը։ Կարծում եմ, պատերազմի բնույթը շտկելը շատ կարևոր է, այսպիսով դա խթան կհանդիսանա ուկրաինացիների համար։ Հինգշաբթի օրը Բլինքենը այցելեց նաև ռուսական ռմբակոծությունների հետևանքով վնասվածքներով հոսպիտալացված երեխաներին, ասելով, որ նրանք խոսում են երկրի ուժեղ ոգու մասին։ Նա նաև հանդիպել է ուկրաինական հայտնի որոնողական աշխատանքներ կատարող Շանը, պատրոնին եւ նրան մի քանի բան հյուրասիրել։ Սպիտակ տանը սկում են Եղիզաբեթ II-ի մահը։ Նախագահ Ջո Բայդենն ասել է, որ միապետը մեծ դեր ունի ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի միջև հարաբերությունների ամրապնդման հարցում։ Եղիզաբեթ II-ը Սպիտակ տանը եղել է բազում անգամներ եւ պետական ընտրիկների եւ ոչ պաշտոնական այցերի համար։ Հինգշաբթի օրը նախագահ Ջո Բայդենը հրամայել էր ներքևիջեցնել Սպիտակ տան դրոշը, ի նշան թագուհու Մավան։ Նրա Մավան մասին դուրը հասել է Սպիտակ տուն մամուլի քարտուղարի ճեպազրույցի ժամանակ։ Of the Queen. Նախագահ Բայդենը թագուհին հանդիպել է 3 անգամ։ Նա ասել է, որ Եղիզաբեթը ամենաուժեղ դաշնակիցն էր Մեծ Բրիտանիա եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների ամրապնդման հարցում։
Մեծ Բրիտանիայի ամենաերկար գահակալած միապետը նաև ինքնավարության քարոզիչ էր։ 1991 թվականի կոնգրեսի համատեղ նիստին ուղված ելույթի ժամանակ նա ասել էր, որ ԱՄՆ-ն և Մեծ Բրիտանիան միավորված են ժողովրդավարության շուրջ։ Իր կյանքի ընթացքում Թագուհին վկայ է եղել 17 աֆրիկյան երկրների բրիտանական իշխանությունից անկախանալու գործընթացին։ Նրա ժառանգը այժմ թագավոր Չարլզ 3-րդը խոստացել է շարունակել հարգել 50-ից ավել նախկին գաղութների ինքնիշխանությունը։ The things which do not change. Նախկին նախագահ Բարակ Օբաման նույնպես իր ցավակցությունն է հայտնել, գովաբանելով Թագուհու արժանապատիվ հանրային ծառայությունը։ Թագուհին մահից 2 օր առաջ Շոտլանդիայում գտնվող իր կալվածքում հանդիպել է Մեծ Բրիտանիայի ներկայիս վարչապետ Լիզ Թրասի հետ։